Բան, ինձ ճաշակի հարց է, գիտես, էս Էսի վերջ տա։ Վերջ, աշխարհի վերջն է։ Էսի գիտեք ինչ եմ արել։ Էս սրանից մի կտոր էր, ասես, նայ։ Էս սրանից այսքան մի կտոր էր ինքը։ Вообще չեմ ծախել այսպեսից։ Էսի սենց եկել եմ, չէ, ով եկել այն ռուլետների վախտը Ամերիկայից կլինի, ուրդուց կլինի, եկել են, ամեն մեկին մի հատ սենց դիլում հանել եմ, տվել եմ, հյուրասիրել եմ, ասում են սրանից, ասում են սրանից, ասում են կտրիչ, ասում են չէ, չեմ կտրում, в общем։ Էսի էլ սենց, ախպերս։ Էսի ուզում ես վերցնես։ Հա, կտորն է սենց։ Всё, էսի էլ գնաց Ամերիկա։ Ահա։ Էսի գիտես ինչի համար է, էլի չի վաճառում, որովհետև էսի էլի ամեն մի կտորը սենց պետք է հյուրասիրես, վայելեն մի հատ մեր հայկական այդ բաստուրմի այդ համը հոտը որ էլի։ Միշտ ունես, չէ՞։ Չէ, միշտ չեմ ունենում։ Միշտ չեմ ունենում, նոր տարուց նոր տարի է։ Պետք է ունենալ։ Всё, էսի էլ նստել։ Ես չի արա տանում։ Էսի սենց, ուրեմն սա ինչ եմ տանում։ Էսի չեմ ասում ինչա, բայց էսի այսքանը դնում եմ, հա։ Նայ։ Էս ինչ է, բայց։ Էսի չեմ ասում ինչա, էդի մյուս անգամ որ գաս մեր մոտ, Այն հավը որ բռնել էր, ցույց տվեց, այն հավն է երևի։ Այն հավը Հələ մի հատ էլ էսի փորձել է։ Էսի չեմ ասում ինչա, էդի պետք է տենց է թող մուտք մնա, էսի Ախպորը հիշում եմ նոր տարվից։ Ես ախպերս եմ։ Էդի սոզի սա չի էլի, դավանի սա, բայց ճիշտ սա։ Ինքը ճարակու չի էլի, որ բերանի մեջ սառում է, է դրանից չի էլի, էսի ճիշտ համինն է։ Ինչքան ծանում ես բերանի մեջ, այնքան համերը փոխվում է, ամեն ծամելուց մի ձևի արոմատ է գալի։ Ինքը ինչքան երկար ծամես, տես ոնց որ կոնյակ հետ վայելելու բանի, այդ ձևի բան է, էլի։ Էսի շատ քիչ սենց, ամեն մեկին մի հատիկից ավել չտաս։ Հա, չէ, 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 չէ։ Всё,